Շանթ հեռուստաընկերության ապագայի համար հեռուստանախագծի հաջողված շարունակությունը Գյումրիում բացվել է Թումո Գյումրիի վերակառուցված շենքը։ Համատեղ բյուջե ռազմական ոլորտում դիտահետազոտական և փորձակոնստրուկտորական մշակումների համար ՀԱՊԿ-ի նոր որոշումը։ Կարեն Վարդանյանի անվան աթասների մրցույթ Լոռու մարզի Լեռնապատհամայքում, մրցույթին մասնակցել է 30 թիմ հանրապետության տարբեր մարզերից և մայրաքաղաքից։ Երրորդ համապետական ընտրությունները Ռուսաստանում պետական դումայի 450 մանդատի համար պայքարում է 14 կուսակցություն։ Անընդունելի վարքագիծ դաշնակիցների և գործընկերների միջև Փարիզը հետ է կանչել իր դեսպանների Միացյալ Նահանգներից և Ավստրալիայից Սուզանավերի պայմանագրի խզման շուրջ հորդատությունների համար։ Մեկ օրում կորոնավիրուսային հիվանդության 1011 նոր դեպք, 18 մահ, համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Համավարակային իրադրությունը և պատվաստումների դինամիկան աշխարում և Հայաստանում։ Արամ Աբրահամյանի զրույցը Հայաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության հատուկ ներկայացուցիչ Օլեգ Ստորոժենկոյի հետ։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ելել Չիլիի Հանրապետության նախագահ Սեբաստիան Պինյերային անկախության օրվա արթիվ։ Հայաստանը մեծապես կարևորում է Չիլիի հետ բազմաբնույթ հարաբերությունների զարգացումը։ Մեր երկրները արդյունավետ համագործակցություն են ծավալում ինչպես երկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերում։ Վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքի շնորհիվ կհասնենք Հայաստանի և Չիլիի միջև համագործակցության հետագա զարգացմանը, իշահ մեր բարեկամ պետությունների և ժողովուրդների ասվումը ուղերձում։ Այսօր Գյումրիում պաշտոնապես բացվել է Թումո Գյումրիի վերակառուցված շենքը։ Արարողությանը մասնակցել են կառավարության անդամներ, բարերարներ, միջազգային գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Թումո Գյումրիում այսօր սովորող աշակերտների և ուսանողների թիվը 2000-ն է։ Նորարարական տեխնոլոգիաները ավելի հասանելի դարձնելու և առաջիկա 5 տարիների ընթացքում ուսանողների թիվը մինչև 80 000-ի հասցնելու նպատակով այսօր տրվել է Թումո Հայաստան նոր նախաձեռնության մեկնարկը։ Գյումրիում Թումո կենտրոն հիմնելու գաղափարը Շանթ հեռուստաընկերության ապագայի համար հեռուստանախագծի հաջողված շարունակությունն էր, որին միացան նաև հայկական բարեգործական ընդհանուր միությունը և բարերարներ տարբեր երկրներից։ Տնակներում ու ժամանակավոր կացարաններում ապրող գյումրեցի շատ երեխաների համար համակարգիչ ունենալը 6 տարի առաջ թվում էր անհասանելի երազանք։ Նրանց նորարարական գաղափարներն այդ տարիներին սահմանափակվում էին միայն թղթե առարկաներ պատրաստելով։ Նպատակներ ու երազանքներ ունեցող այդ երեխաներին փնտրեց ու գտավ Շանթ հեռուստաընկերությունը։ Ապագայի համար հեռուստանախագծում իրական պատմություններ էին, անապահով պայմաններում ապրող գյումրեցի երեխաների, երազանքների ու առօրյայի մասին։ Ապագայի համար նախագիծը հետո դարձավ ապագայի համար մարաթոն։ 2014 թվականին Շանթը իր գործունեության 20-ամյակի առիթով Թումո կենտրոն հիմնելու համար համազգային հեռուստամարաթոն նախաձեռնեց։ Հանգանակությունների, Ջոն և Հասմիկ Մկրտչյան հիմնադրամների և հայկական բարեգործական ընդհանուր միության ներդրումների շնորհիվ իրականություն դարձավ Գյումրիում Թումո կենտրոն ստեղծելու գաղափարը։ Այդ ամբողջը ինքնուրույն չարեցի, ես մինագս չարեցի բոլորի օգնությամբ և մանավանդ մեր գործընկերներով։ Հիշում եմ նաև Արթյուրին, որ ինձ բերավ Գյումրի Շանթ հեռուստատեսիլին, առաջի քայլերը Գյումրիի մեջ Թումո ունենալու, և քիչ առաջ ասում էի, որ մենք պետք ունենք Արթյուրներ, մենք պետք ունենք ձեզ նման գործընկերներ, որոնք մեր այս ճանապարհին մեր հետ կհառաջանան և իրականացնեն երազները։ Տեղավ մարաթոնը, հիշում եք, 14 տարի, բարեբախտաբար հավաքվեց նվազագույն գումարը, որով Թումոյի պատասխանատուները մեզ մարելուն ու բեկորը ասացին, որ եթե հավաքվի, կկարողանանք թեկուզ ժամանակավոր որևէ տարածքում Գյումրիում կազմակերպել ու այդպես էլ եղավ։ Բայց այնինչ այսօր տեսանք, պարզապես հրաշք է, սա մեր համար կարելի ասել, եթե մինչև այդ որևէ բան էլ արած չլինեինք, սա իրոք լրիվ բավական էր, որպեսզի հասկանայինք, որ իզուր չենք արել։ Թումո Գյումրին նախ սկսեց գործել տեխնոլոգիական կենտրոնի մասնաշենքում, ապա 2015 թվականին կառավարության որոշմամբ Թումոյին հատկացվեց 1860-ականներին կառուցված պատմաճարտարապետական կառույցներից մեկը՝ Շինարարների պալատը, որտեղ գործել է Ալեկպոլի թատրոնը։ 2020-ին մեկնարկեց շենքի վերակառուցումը հին ու նոր ճարտարապետական լուծումների համադրությամբ։ Գյումրի Թումոն դարձավ մարզում միակ կենտրոնը, որտեղ այսօր շուրջ 2000 աշակերտներ ուսումնասիրում են IT ոլորտի նորամուծությունները։ Այսօր դուք ականատես եք, ուր հասցուցինք այդ
արթյուրի սկսած ճանապարհը մենք միջև վերջ տարինք եւ արթյուրի շնորհիվ իր հավատքի շնորհիվ իր աշխատանքի շնորհիվ շանթ հերոստազեսիլի շնորհիվ մեր գործընկերներու շնորհիվ մենք պետք ունենք այդ տեսակի մարդկանց որոնք մեզի թիգուն կկանգնեն եւ կոգնեն մեր աշխատանքի ամբողջ ճանապարհին երեխաների երիտասարդների կրթելու այդպես մեկնարկային հմտություններ, գիտելիքներ տալու ճիշտ ուղղություն արվեստի գիտության առաջի քայլերը սկսելու համար լավագույն բաներ, որ կարելի էր ու իրոք արվեց են ինչ որ երբևէ կարելի էր սпасել։ Մեր թղթե երազանք սերիալը Թումոյի գաղափարի վրայից է տեղափոխվել սերիալ։ Սերիալում շատ հստակ երևում էր այն ամբողջ ճանապարհը, ինչով Թումո այցելած գյումրեցի երեխաները անցան ու ինչերի հասան։ Գյումրեից բացի Թումոն կենտրոններ ունի նաև Մայրաքաղաքում, Դիլիջանում եւ Ստեփանակերտում։ 10 տարիների ընթացքում Թումոյի փորձառությունն անցել են 60,000 պատանիներ, նրանցից շատերն այսօր արդեն դարձել են առաջատար մասնագետներ ու հիմնել սեփական ստարտափերը։ Թումոյի հաջողված փորձն այսօր աշխարհի շատ երկրների համար լավագույն օրինակն է համարվում։ Թումոն ամիջավես գրավեց աշխարհի զարգացած բազմաթիվ երկիրներ ուղեկավարներու ուշադրությունը, որոնք որոշեցին հայկական այս փորձառությունը ներմուծել իրենց երկիրները։ Թումոյի տեխնիկական ու մասնագիտական հնարավորությունները շուտով հասանելի կդառնան հանրապետության ամենահեռավոր բնակավայրերի երեխաների ու պատանիների համար։ Թումո Հայաստանը այն նախաձեռնությունն է, ինչի շնորհիվ առաջիկա 5 տարիների ընթացքում Հայաստանի ու Արցախի խոշոր քաղաքներում կհիմնվեն 16 կենտրոններ, իսկ փոքր համայնքներում կտեղադրվեն 110 Թումո տուփեր։ Ստեղծել ենք մի շատ հետաքրքիր գաղափար, որի անունը Թումո տուփ։ Ուրեմն, Թումո տուփը ինչ է ներկայացնում։ Ինքը փոքր Թումո է, խտացված Թումո, պատկերացուցեք մինի Թումո, որ հերավոր համայնքներու մեջ կամ քյուղերու մեջ կարելի է տեղադրել, ըլլա 1 մոդուլ կամ 2 մոդուլ կամ 3 մոդուլ, եւ ինքը կապված պիտի լինի կենտրոնական Թումոներով։ Ինչ շատ ոգևորեց այդ Թումո տուփ գաղափարը, ես կարծում եմ, որ ոչ միայն մարզերում, այլ կարելի է Երևանը տարբեր վարչակետ տարածքային մասերում մենք ունենանք նաև Թումո տուփեր, որոնք կօգնեն մեր աշակերտներին, մի խոսքով հոյակապ նախաձեռնություն։ Շիրակի մարզում 9 շարժական կենտրոններից առաջինը կբացվի Արտիկում։ Թումոյի շարժական տուպերի աշխատանքը կկանոնակարգեն մարզային կենտրոնները, որտեղ շաբաթական 1-2 անգամ աշակերտները կմասնակցեն տարբեր առարկաների դասընթացներին ու կստանան մասնագիտական կողմնորոշման հմտություններ։ Շիրակում ահագին մեծ թվով տուփեր ենք նախատեսում, որովհետև պատանիների թիվը մեր տարիքային Թումո ուսանողների պոտենցիալ ուսանողների թիվը բավականին մեծ է, եւ հենց այս տուփը, ինչպես նշեցինք, ուղևորվելու է Արտիկ քիչ անց այստեղ մնալուց հետո, եւ ունենալու ենք նաեւ տուփեր մեր նախնական որոշմամբ մարզպետի հետ աշխատանքների արդյունքում, ուրեմն ընտրել ենք Փանիկ, Մարալիկ, Երազգավոր, Սազատան, Ախուրյան, Հացի, Կամասիա եւ իհարկե Աշոցկ։ Քաղաքի կենտրոնական հայտնի Գորկայի այգին, որի տարածքում է Թումո Գյումրիի վերակառուցված շենքը, առաջիկայում կդառնա հանգիստ ու ժամանց անցկացնելու հաճելի վայրերից մեկը։ Այգում կսկսվեն պարտեզների, ճեմուղիների եւ խաղահրապարակների կառուցման աշխատանքներ։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրները հայտարարել են համատեղ բյուջեի մասին ռազմական ոլորտում գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական մշակումների անցկացման համար։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի փոխվարչապետ Յուրի Բորիսովը։ Սա նորուղություն է, մենք պարզ բանավոր համակարգումից սկսում ենք անցնել ավելի լուրջ ինտեգրման, հայտարարել է Բորիսովը։ Լոռու մարզի Լեռնապատ համայնքում տեղի ունեցել Կարեն Վարդանյանի անվան ԱԹՍՄ ցույցը, որին մասնակցել են հանրապետության տարբեր մարզերից ու մայրաքաղաքից 30 թիմ։ Մրցույթը ազդարարել է նաև Վարդանյանի անվան ԱԹՍ օդանավակայանի բացումը։ Նախաձեռնողները նպատակ ունեն շարունակել Կարեն Վարդանյանի գործը եւ ոլորտը զարգացնել երկրում, խթանելով պատանիների նորարարական գիտելիքները։
Կարեն Վարդանյան հիմնադրամի նախաձեռնությամբ Լոռու մարզի Լեռնապատամայքում տեղի ունեցավ ԱԹՍՕ թանավակայանում թռիչքների մեկնարկ։ Եվ սա շարունակական է լինելու, կառուցվելու են ճամբարներ, շենքեր եւ երեխաների զարգացման համար շատ հիմք է հանդիսանալու։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ կրակի օջախի հայտնաբերում, դուժացի հայտնաբերում եւ գոյատևման փաթեթի առաքում, ինչպես նաեւ հեղուկ նյութի սփռում։ Նմանատիպ սարքավորումներ ստեղծել է կարևոր ներդրում ունի երկրի համար։ Բայց անցած երկու պատերազմներ ցույց տվեցին, որ դրանց կիրառումը ոչ միայն ռազմական, բայց նաեւ տեսչական այլ ոլորտներում նորանոր թափ է ստանում, ու մենք շարունակելով Կարեն Վարդանյանի սկսած գործը, որոշեցինք, որ Լեռնապատ գյուղում կառուցենք ԱԹՍՕ-ի փորձարկումների համար նախատեսված մասնագիտացված օդակայան, և բնականեր, որ հետներ միասին, որոշեցինք անցկացնել ԱԹՍՕ-ի մրցույթ արտակարգ իրավիճակների նախարարության, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, Հայաստանի ամերիկյան համալսարանի և առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկության միության հետ համատեղ։ Ընդհանրապես, երբ մրցույթը հայտարարեցինք, բավական մեծ քանակի խմբեր էին գրանցվել։ Իհարկե, պատրաստության ընթացքում ոմանք իրենց ուժերը ավելի ռեալ գնահատելով հրաժարեցին մրցույթին մասնակցելուց։ Այսօր ունենք մոտապես 25-ից 30 թիմ, ընթացքում էլ թիմերը ունեցան տեխնիկական դժվարություններ։ Միջոցառման իրենց մասնակցություն ունեցան ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մարզերի երեխաները, տալով նրանց նոր բնակավարում համտանալու հնարավորություններ։ Pixart ընկերությունը տրամադրել է մրցանակային ֆոնդ մոտապես $25,000 չափով, որը բաշխվելու է հաղթողների միջև։ Ընթացքում իհարկե կախված թե քանի մրցանակային տեղ կզբաղացվի, մրցանակային ֆոնդը կարող է ճշգրտվի։ Մասնակիցների խոսքով նմանատիպ ծրագրերը որքան հետաքրքիր, նույնքան էլ պարտավորեցնող է։ Նոր տեխնոլոգիա ենք սովորում, թռչող սարքերի մասին ԱԹՍՕ-ից տեղեկություն ենք ստանում։ Ճիշտ հաշվարկ քաշը դրոնի աերոդինամիկան, մոտորների ուժը, իր ակումուլյատորի չափը, որպեսզի ճիշտ թռչի, ճիշտ շատ ժամանակ ու մեր ուզածը կատարի։ Այս տեսակ բաները մենք լավատեսենք, ավելի հաջող կլանք։ Օրինակի համար սա ռոբոտները գնան օծի մեջ թրիլ, նաև չուրին դակ երթալը, ուրեմն ասի ցևով մգտեսնե քորձի աբական, ինչպես որ ռոբոտները, մեքենաները գոգնեն անց։ Մրցանակները տրվելու են առաջնից երրորդ տեղերը զբաղեցրած թիմերին, սակայն ժյուրին նախատեսել է նաև խրախուսական մրցանակներ, ինքնատիպ և յուրահատուկ լուծումներ ներկայացրած թիմերի համար։ Սյուզանա Հախոյան, Մհեր Թադևոսյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, հատուկ Հորիզոնի համար։ Այլ թեմաներ դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Փարիզը հետ է կանչել իր դեսպաններին Միացյալ Նահանգներից և Ավստրալիայից Սուզանավերի պայմանագրի խզման շուրջ խորհրդատվությունների համար։ Այս մասին հայտնել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան Իվ Լեդրիանը։ Նա նշել է, որ ֆրանսիական իշխանությունների որոշումը բացատրվում է սեպտեմբերի 15-ին Ավստրալիայի և Միացյալ Նահանգների կողմից արված հայտարարությունների առանձնահատուկ լրջությամբ։ Ըստ արտաքին գործերի նախարարի, նոր ռազմական միության շրջանակներում Ավստրալիայի ռազմածովային նավատորմի համար ատոմային սուզանավերի ստեղծման ուղղությամբ Միացյալ Նահանգների հետ հնարավոր համագործակցության և սուզանավերի նախագծից Կամբերայի դուրս գալը անընդունելի վարքագիծ է դաշնակիցների և գործընկերների միջև։ Ռուսաստանում համապետական ընտրություններ են, համավարակով պայմանավորված, դրանք առաջին անգամ անցկացվում են երրորդի ընթացակարգով, ինչպես նաև հեռավար։ Ռուսաստանցիների ընտրություն են կատարում 14 կուսակցությունների միջև։ Ռուսաստանում խորհրդարանական ընտրություններ են, կորոնավիրուսի համավարակով պայմանավորված, դրանք անցկացվում են 3 օր, սեպտեմբերի 17-ից 19-ը։ Այս օրերի ընթացքում բացի Պեդումայի պատգամավորների ընտրություններից 12 մարզերում քաղաքացիները կընտրեն նահանգապետերի, իսկ 39 մարզային խորհուրդների և տեղական խորհրդարանների պատգամավորների։ Համաձայն Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի, ընտրությունների առաջին օրը քվեարկել ընտրողների 16.85%-ը։ Առավելագույն մասնակցությունը գրանցվել է Չեչնիայում 39.46%։ Ընտրություններին հետևող դիտորդները նշում են, որ այս անգամ գրանցվել են ավելի շատ խախտումներ, քան 2011 թվականին։ Ընտրատեղամասերի մոտ գոյացած երկար հերթերի և ընտրախախտումների մասին առաջին հաղորդակցությունները սկսել են հայտնվել համացանցում ընտրությունների մեկնարկից րոպեներ անց։
Որոշ դեպքերում մարդիկ դրսում սպասել են 1 ժամ։ Ըստ լրատվամիջոցների եւ ընտրատեղամասերի դիտորդների նրանք նույն կազմակերպության կամ հաստատության աշխատակիցներ են, կամ էլ պետական ծառայողներ եւ զինվորականներ։ Գոլը շարժման համաձայն եղել են նաեւ քվեաթերթիկների լցոնումների բազմաթիվ դեպքեր։ Պետդումայում հայտարարել են, որ գոլը շարժումը գումար է ստացել ընտրությունների արդյունքները վարկապեկելու համար։ Համավարակով պայմանավորված Ռուսաստանի 7 շրջաններում, այդ թվում Մոսկվայում ընտրություններ անցկացվել են նաև էլեկտրոնային տարբերակով, այսպես քվեարկել է նաև երկրի նախագահը։ Վլադիմիր Պուտինը ինքնամեկուսացել էր իր շրջապատում կորոնավիրուսի հայտնաբերված դեպքերի հետ կապված։ Երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարել է դրսից կատարվող լայնածավալ կիբերհարձակումների մասին։ Ռուսաստանի քաղաքական ընտրությունները անցկացվելու են երկու փուլով։ Քվեարկության առաջին փուլում պետդումայի 450 պատգամավորների մի կեսին կընտրեն համամասնական ընտրակարգով, երկրորդ փուլում մեծամասնական ընտրակարգով։ Ընտրություններին մասնակցում է 14 կուսակցություն։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Այսօր նիստ է գումարել կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Հանձնաժողովի 7 անդամներից նիստին մասնակցել է 5-ը։ Օրակարգում 3 հարց է եղել։ Հարցերից մեկով սահմանվել է Գյումրիի ավականու հոկտեմբերի 17-ի ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերին հանրային հեռուստատեսությամբ և հանրային ռադիոյով, ինչպես նաև հանրային մուլտիպլեքսի Շիրակի մարզում սփռում ապահովող սլոթի օգտագործման լիցենզիա ունեցող հեռարձակողի կողմից եթերաժամ տրամադրելու կարգը և ժամանակացույցը։ Մեկ այլ հարցով հոկտեմբերի 17-ի թիմ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի միջև բաշխվել է 5 քառակուսի մետրը գերազանցող արտաքին գովազդային վահանակներում քարոշչական պաստառներ փակցնելու իրավունքը։ Երեք Հայաստանում կատարվել է 7018 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1011 նոր դեպք։ Դա կազմում է թեստավորվածների 14.4%-ը։ Ունենք 569 առողջացած, 18 մահվան դեպք, որից 2-ը մահացել է այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11190 մարդ։ Համավարակային իրադրությունը և պատվաստումների դինամիկան Հայաստանում մտահոգող է։ Արամ Աբրահամյանը թեմայի շուրջ զրուցել է Հայաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության հատուկ ներկայացուցիչ Օլեգ Սորոժենկոյի հետ։ Դիտեք հարցազրույցը, որը հասանելի է նաև մեր կայքում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։ Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։